Angeles, dhe sa të gjesërë, së të ato së qam në e ci, baca drecin, inqoce, ase që dhe lavim a porcenkë, ka një vorë në gjamar shatë andrajeshtire të pesimi në rrëcun. Shatë të gjerëm o këta kërgjelë, porcelëm shatë vajtaminër, të gjerë, vërë besi vira gangë nëmi, imësirës, ma në vëndë vërë jesë sërdi Katë vatske më në cilë, jërgu anë kam, jëvara që anë kam, jesë më nasë vatske më në cilë sërdis, vore më që vësor, me karor të masëllënër, në shpes më gandër në nasun, më hacatëm. Jëve shatë tulli, ambok qërë bargatë, kënatë, hoknatë, anke sasë të në cinerin e le anë hangës tasë, më nërvu me në anë, tatë hivandëm, sivandëm, hivandëm. Dhe jë po në e që haqoshtu ma, asë që dela me atë porcen, kësë për më në cilë porur të gëri hetë, mi jërevi jotu të atë të gëmë këmëm, sërdi hetë kapët, Xhamet etdir. Skeçi xhamela. Skezbum araçamisi yes voçun çahaskatsa. Matsasi yek sharunagem. Sharunageci yerevimi yergu amiselerin anu pes yes çahaskatsa vur etdigeri azdevçan ta yes gazdruvele marten kartses. Utsan ashxanaknerim skeselanel. Jon kaylel bazel me net shuni gunem hed chem araç yes sandukneri barsananu hamar yes anpayman nabdi Ke jam kajtu në nëstejë, hangistanajë, më dhe shatë hoknatë që të zhvarutësa me qëjë. Ancavë jërgu amisu kësë, të gësë verqatësavë. Këtë haberi anu në hangistatë që ima që më ishumë, bëjtësë asë Mihadel këmëm. Mihadel abës përëci, Mihadel përëcin. Këdavatu poshu masinë, ajo hosë, hëndës mi ajnë këdavati poshu masinë hosë. Hangistë masumë, jesë hrashneri inkësë që më habadumë. Եպոր խոսում են հրաշներից, եպ ասում են մի օր հրաշկը կադարվի կեզ հետ, դու գլավանաս էլի չէի հավադում, ասում են դե հինց մխետարում են, բայց բանից պարում, որ իսկավես հրաշկ պատահեց, ես կադավատի փոշին հադիկների միջոցով Ես բժիշկների, եթե որ հարցնում է, ինձ ասում են, որ ինչ որ ունես էսը, սրանից ավելին մենք քեզ չենք նոր սիրտ տալու, մենք աստված չենք, բայց եկեք տեսեք, որ այս տեղի ազդեցությունը արդեն երևի 4-րդ ամիսն է խմում եմ, այնքան կայդար եմ ազգում, այնքան առողջ, այնքան լավ եմ ազգում, եւ ես ուրախ եմ, որ այս երևի հաղորդումով ես գովաս չեմ անում, ես պարզապես ուզում եմ օգնել իմ նմանագիցներին, որ իրենք էլ առողջանան, այս տեղի միջոցով, այս տեղ ասելով այդ կդավատի փոշու միջոցով։ Ես ունեի շաքար, բարձր շաքար, ճնշում, ստամոքսի ահավոր ցավեր, սեպտեմբերից սկսեցի օգտագործելը ու անցավ մի քանի շաբաթ, արդեն արդյունքը տեսա, ստամոքսս կանոնավորվեց, շաքարս մի քիչ քչացավ, ճնշումս էլ ոչինչ տատանվում էր, բայց հիմա լավ եմ ինչքում ինձ այդ օգտագործելուց հետո։ Փառք Աստու, ամեն ինչ լավ է, օգտագործում եմ ու մազաթափություն ունեի, իմ ընկերուհին էլ ուներ մազաթափություն, ես իրան խոր տվեցի, որ օգտագործի, օգտագործեց ու շատ գոհ է, շատ ուրախ է դրա համար։ Ես առաջ շատ էներգիա չունեի, թույլ էի, ընդհանրապես ես էներգիայով կինեմ եղել, բայց չունեի, հիվանդացա, ու այդ օգտագործելուց հետո ահագին էներգիա ստեղ է եկավ։ Հիմա զգում եմ ինձ աշխուր, ավելի առողջ, ավելի տրամադրությունս էլ լավնա։ Ամեն առավոտ վեր եմ կենում, մինչև սուրճը եռա, ես արդեն կտավատը խմում եմ, նոր սուրճի եմ անցնում։ Խոր կտան, որ օգտագործեն, դրանից օգուտից բացի վնաս չկա։ Միշտ մեր մեծերն էլ օգտագործել են յուղը, ձեթը, բայց դա ավելի ծանր է, բայց իսկ կտավատը շատ թեթև է հիմիկվանը, շատ արդյունավետ է ու ավելի տեխնոլոգիապես լավ է մշակված։ Ոտքս էի օպերացիա արել ծունկս, դրանից հետո շատ թույլ էին զգում։ Ձեզ լսելով փորձեցի, ուզեցի փորձեմ կտավատի փոշին։ Մեկ անգամ գնել եմ, զակաս եմ տվել, բերել եմ տուն, մեկ ամիս օգտագործեցի, զգացի, որ աշխուժություն եմ զգում, առաջոր քնից արթնանում էի, չէի ուզում վեր կենայի անկողնուց, իսկ հիմա, որ խմում էի, երկու շաբաթ երևի հետո, զգացի, որ ուզում եմ շուտ վեր կենամ, գործ անեմ, տեղ գնամ,
հույր գնամ։ Այդպես զգացի, որ ազդում է։ Հետո ճիշտ ասած վերջացավ կտավաթի փոշին։ Ես 2 ամիս է չեմ օգտագործում, 2 ամիս է անկողնու չեմ ուզում ճիշտ ասած վեր կենամ։ Շատ թույլ եմ զգում։ Երեք չի առաջոր էլի ձեր հաղորդումը լսելով, համոզվեցի, որ իրոք հարկավոր է նորից շարունակել և հիմա արդեն զակաս եմ տվել մեծ բանկան, որ օգտագործեմ։ Եվ շատ հաճելի է, որ օգտագործում ես և զգում ես այդ փոփոխությունը քեզ վրա։ Ասում են, բայց պետք է փորձես, որ զգաս։ Համենայն դեպս ես արդեն զգացել եմ, դե 1 ամիսը շատ քիչ է իմ կարծիքով, պետք է շարունակես, որ ավելի լավ զգաս։ Գուցե նույն զգացել եմ, իրոք իմ իմունիտետը շատ բարձացել էր, ասենք ճնշումս ոնց որ իջել է, ես ռեգուլար բարձր ճնշում ունեմ 220-200, իջել էր ոնց որ ճնշումս, ճիշտ ասած այդքան էլ, որ չես մի տեսակ չես հավատում, շատ ուշադրություն չես դարձնում, ասում են օգտագործում ես, կարող է օգնի, կարող է չօգնի, բայց հետո զգացի, որ իրոք օգնեց, թողնելուց հետո հիմա ճնշումս բարձացել է էլի, հիմա դրա համար նորից շարունակելու եմ օգտագործել։